Մեքենայություն անողները գիշերն այնքան հանգիստ չեն քնում, որքան մի քանի տարի առաջ։ Վերահսկողությունը բավականին ուժեղացվել է, գնահատում է պետության ղեկավարը։ Այսօր որևէ մեկը, ով մտադրվել է ինչ-ինչ մեքենայություններ անել, չի կարող հանգիստ լինել, որ վաղը իր հետևից չեն գալու և բացատրություններ չեն պահանջելու։ Առաջընթաց կա նաև գնումների գործընթացը կազմակերպելիս, սակայն ըստ նախագահի ակնհայտ է, որ սա մեծ գործընթացի ընդամենը սկիզբն է։ Հիմնական սխեմաները, որ աշխատել են տարիներ շարունակ, հայտնի են, ասում է Սերժ Սարգսյանը։ Մենք տեսել ենք բազմաթիվ դեպքեր, երբ գերատեսչությունների կողմից իրականացվող մրցույթները շահում են նույն կազմակերպությունները կամ նույն մարդիկ, ովքեր կանգնած են այդ կազմակերպությունների հետևում։ Շինարական մրցույթները շահում էին և հիմա էլ շահում են մարդիկ, ովքեր շինարության հետ կապ չունեն։ Այնուհետև այդ աշխատանքները ինչ-ինչ պայմաններով ստիպված են լինում կատարել ուրիշների միջոցով։ Խոսքս դասական եղանակներին չի վերաբերվում։ Եվ ամենավատը երևի այն այս պրոցեսի ընթացքում, որ այդպիսի դեպքերում փաստաթղթերը կազմում են շատ ճիշտ օրենքի տարին համապատասխան։ Եվ շատ դեպքերում այդպիսի մարդկան ձեռքից բռնելը դժվար է լինում։ Այսինքն փաստաթղթերի ճիշտ կազմումը դեռևս երաշխիք չէ, որ գործընթացն արդար է արդյունավետու պետության համար ընդունելի եղանակով, ընդգծում է Սերժ Սարգսյանը։ Պետությունն ինքն է ամենաբարձրը խոսում թերությունների մասին, չվախենալով շահարկումներից, թե ամենուր և ամեն ինչ կոռումպացված է։ Մենք չենք կարող առաջորդպես ամեն ինչը պահել փակի տակ, որպեսզի կոռուպցիայի ավելացման ընկալում չունենանք։ Ու նաև միաժամանակ հուսանք, որ ինչ-որ մի ժամանակ գործընթացները կմտնեն ցանկալի հում։ Այդպես չի լինում։ Մենք ենք առաջինը հրապարակային արշավանքի ենթարկել և ենթարկելու են այդ երևույթները։ Մենք ենք առաջինը մատնանցույց անելու գողությունը, մենք ենք առաջինը խոսելու թերությունների մասին, որպեսզի պետության հիմքերը խարխոլող այս երևույթի դեմ ստեղծենք համրային անհանդուրժողականության այնպիսի միջավայր, որը թույլ չի տա, որպեսզի վաղը որևէ մեկի մտքով անցնել գնալ այդ ճանապարհով։ Որքան էլ որ այս իրավիճակը հաճելի չլինի պետական պաշտոնյաների համար, այլ ճանապարհ չունենք, շեշտում է նախագահը։ Քննադատությանը պատասխանելու ամենաճիշտ ձևը ավելի լավ աշխատելն ու խնդիրները վերացնելն է, նախագահը վարչապետին ասաց, թե ինչպես։ Պարոն վարչապետ, ես տեսա, որ դուք արդեն հանձնարարել եք բոլոր գերատեսչությունների պատասխանատուներին հատառ հատ քննարկել և անդրադառնալ հնչած հարցերին։ Իմ հորդորն է, արագ արեք դա, արեք բաց, թափանցիկ, մենք որևէ մի փաստից վախենալու կամ մտահոգվելու առիթը չունենք։ Կան պրոբլեմներ, որտեղ գերատեսչությունների ղեկավարները կամ կառավարությունը դժվարանում է կողմնորոշվել, սա քրեական բնույթ է, թե զուտ կազմակերպչական կամ այլ։ Արագ ուղարկեք նյութերը համապատասխան մարմիններ։ Եվ դա կլինի ձեր ամենաճիշտ, ամենալավ պատասխանը հնչող քննադատություններին։ Յուրաքանչյուր ծրագիր աչալուրջ վերահսկողության տակ է, իսկ արկաթերացումներն անխուսափելիորեն բացահայտվելու են ու ստանալու են իրենց գնահատականները։ Այս ընկալումը պետք է կարողանանք պահպանել, իսկ թերությունները հայտնաբերել ընթացքում, ոչ թե տարիներ անց, նախագահի խոսքն ուղված էր վերահսկիչ պալատի նախագահին։ Բոլորը պետք է հասկանան, որ այսօրվա իրենց կատարածը, իրենց գործած սխալները, հանցագործությունները վաղը անպայման բացահայտվելու են։ Աշխատանքի տեմպը չպետք է կցել անկախ որևէ քննարկումներից։ Եվ բոլորը պետք է զգան վերահսկիչ պալատի տեսանելի կամ նույնիսկ անտեսանելի ներկայությունը։ Երկրորդ,
Պալատը պետք է սկզբունքային լինի բոլոր ծրագրերի նկատմամբ եւ հավասարապես օբյեկտիվ լինի բոլոր դեպքերում։ Չափազանց կարևոր է, որ թերությունները հայտնաբերվեն ոչ թե 1, 2, 3 տարի հետո, այլ ընթացքում։ Վերահսկիչը ոչ ռևիզոր է, ոչ էլ տեսուչ, այն պետք է միայն փաստերը ներկայացնի ու թերություններ հայտնաբերի, ընդգծեց պետության ղեկավարը։ Քանի որ մենք աշխատում ենք բաց հրապարակային դաշտում, դի կարողանանք առավել հավասարակշիռ լինել մեր արտահայտություններում եւ որակումներում, որպեսզի չվնասենք մեր գործառույթից դուրս այլ գործընթացների, որպեսզի ավելորդ ընկալումներ չլինեն հասարակությանը։ Պրոֆեսոնալ Մարմինը գրավոր թե բանավոր խոսքով հանդես գալու ժամանակ պետք է, պարտավոր է հրամցնել միայն փաստ, եղելություն կամ վերլուծություն ու բնականաբար ուսումնասիրությունների չափելի ու համադրելի արդյունքներ։ Հակառակ պարագայում Սերժ Սարգսյանի վերահսկիչի գոյությունը ընդհանրապես անիմաստ կդառնա։ Վերջի եթե այդպես ամենք ինչի ենք վերահսկիչ պալատ ստեղծել։ Եթե վերահսկիչ պալատը կատարելու է նույն աշխատանքը, ինչ աշխատանք կատարում է ֆինանսների նախարարության վարչությունը, ապա այլ ինչու ենք ստեղծել, ինչու ենք անունը դրել անկախ մարմին, ինչու ենք մեր երկրում ամենաբարձր աշխատավարձը վճարում, վերջ ինչու ենք խորհուրդ ստեղծել, հսկայական ապարատ ենք պահում։ Դուք պարզ պետք է հասկանաք, որ որևէ մեկը ձեր կարծիքը չի ակնկալում լսել։ Բոլորի համար մեկ է, թե դուք ինչ կարծիք ունեք դատախազության մասին կամ մեկ ուրիշի մասին, դուք հիասթափված եք, ոգևորված եք, դա ձեր անձնական խնդիրն է, ձեր տանը կարող դրա մասին խոսեք։ Երբ որ գաս իմ կաբինետ, իմ կաբինետում կարող ես դրա մասին խոսել։ Վերահսկիչ պալատի նախագահը ինչ իրավունք ունի այդպիսի արտահայտություններ անել։ Եվ եթե այդպիսի արտահայտություն ինչ-որ դեպքում չի եղել, դրա մասին մամուլը գրում է, վերահսկիչ պալատի նախագահը պարտավոր է բացատրություններ տալ մամուլին։ Գլխավոր դատախազի խնդիրն է լինել հստակ ու կատարել օրենքի պահանջը, անկախ նրանից վերահսկիչը հաշվետվություն ուղարկել է թե ոչ, մանավանդ երբ հասարակությունը խոսում է 700 միլիարդ չարաշահման մասին։ Հրապարակվել է, հնչել է, դու պարտավոր եք ուսումնասիրել եւ տալ դրան իրավական գնահատակը։ Եթե վերահսկիչ պալատի նախագահը հայտարարում է, որ մեր պետական բյուջեի 70%, այսինքն 701 միլիարդը վտանգված է, ակնհայտ է, որ դա շատ սխալ ու անհերատես հայտարարություն է։ Ձեզ ընդամենը պետք էր երևի 2 օր, 3 օր անցնել այդ հաշվետվության և հայտարարությամբ հանդես գալ, ասել Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, վերահսկիչ պալատի հաշվետվության մեջ ընդամենը 200 կամ 300 միլիոն դրամի հափշտակելու կասկածանքի դեպքեր կա։ Մնացած բոլորը հեքիաթներ են։ Դա ձեր ուղղակի պարտականությունն է։ Եվ ճիշտը դա է, ոչ թե վերցնել զանգել վերահսկիչ պալատի նախագահին, ասել, ինչու ես այսպեսի բան արել։ Այդ իմացար, դու իմացար վերահսկիչ պալատի նախագահը։ Բայց ամբողջ հասարակությունը խոսում է նրա մասին, որ 700 միլիարդ փող են լափել։ Պարզ քաղաքացին իրավունք ունի այդպես մտածելու։ Բայց մեզնից յուրաքանչյուրը հասկանում է, չէ՞, որ դա մեր բյուջեի 70%-ն է։ Եվ այդ 700 միլիարդը ծառայություններ կամ ապրանքներ ձեռքբերելու, շինարարություն կատարելու համար չի։ Ակնհայտ է, չէ՞, թիվը հնչել է միտումնավոր, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի։ Այդ թվի 1/3-ը գրեթե տնօրինում է պաշտպանության նախարարությունը։ Իսկ պաշտպանության նախարարության տնօրինած միջոցների գրեթե 50%-ը դրանք աշխատավարձ են։ Այսինքն ո՞վ է իրեն իրավունք վերապահում այդպիսի հայտարարություններ անել ու դրանից հետո պատասխան չստանալ։ Անթույլատրելի է սա, այս դա ձեր գործն է, դուք պետք է դա անեք։
Հնչել է, հրապարակվել է, պետք է ստուգել, բայց ոչ թե պետք է ստուգել եւ լռել, այլ ստուգել ու դրա մասին հայտարություն անել, դատախազին ասաց նախագահը։ Վարչապետը, գլխավոր դատախազն ու վերահսկիչ պալատի նախագահը ներկայացին պալատի հաշվետվության ուսումնասիրությունների արդյունքների քննարկող խնդիրների վերաբերյալ իրենց տեսակետը, գնահատականները եւ առկա խնդիրների լուծման ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումները։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։